Նիկոլ Փաշինյան կամ Փաշինյան փորձելու է չեզոքացնել Ավինյանին։ Ավինյանը քաղաքականապես, այսպես խոսենք, թականով ասած, այդքան կա, որ Նիկոլ Փաշինյան փորձի իրան չեզոքացնել։ Այդ խոսակցությունները Ինչի հետ են կապված այդ կոռուպցիոն պատմությունը, որ 90%-ը Երևանի քաղաքապետարանի հետ են կապված։ Տարանջատենք երկու բան։ Նախ փորձում է այդ խոսույթը տարածել լավ ցարի եւ վատ բոյարների մասին, որը բոլոր դեպքերում պարզվել է, որ միֆ է։ Ինչ վերաբերում է այդ կոռուպցիոն սկանդալներին, պիտի արձանագրենք, որ Երևանի քաղաքապետարանի հետ կապված սկանդալներին զուգահեռ գնում են Անիֆի հետ կապված բացահայտումները։ Այսպես հավասար, մեկը մյուսից առաջ ընկնելով գնում են, բայց պարլամենտում Նիկոլ Փաշինյանը վերցրեց իր վրա, շալակեց, ասեց մենք սխալվել ենք, այսինքն կառավարությունը կարող է համարել, որ ինքը սխալվել է եւ շուրջ 60 միլիոն դոլարի բյուջեից մսխում տեղի ունենա, վատնում տեղի ունենա, ինչ որ մարդիկ դրանով հարստանան, իրենք էլ կառավարության բյուջեից բան անեն, դա հատուցեն, վերականգնեն իբրև թե, այս վերջերս էլ 84 ու քանից միլիոն շահութարկ շահութարկ վերականգնեցին, որ հա ինչ ա եղել, որ